Սեպտեմբերի 30-ին կայացավ ինտերնետ կոմունիկացիոն ցանցեր եւ IT ընկերությունների նախաձեռնությամբ կազմակերպած խաղարկությունը, որում ընդգրկված էին Գավառ խոշորացված համայնքի բոլոր բաժանորդները։ Խաղարկությունը հովանավորել էին գործընկեր 4 կազմակերպություններ՝ Մոդալիկա հագուստի խանութ սրահը, Լիո եւ Լիոմեն գեղեցկության սրահը, Դոբրոցեն առևտրի կենտրոնը եւ Քենդի Սթար խանութ սրահը։ Կազմակերպություններից յուրաքանչյուրը նախապատրաստել էր 50,000 դրամ նվերքարտ 10 բաժանորդների համար։ Խաղարկությունը տեղի ունեցավ Քյավառ հեռուստաընկերության YouTube-յան ալիքի ուղիղ եթերում։ Բաժանորդների ընտրությունը կատարվեց արհեստական բանականության միջոցով։ Արդյունքում համայնքի տարբեր բնակավայրերի 10 բաժանորդ դարձավ խաղարկության հաղթող։ Նրանց նվերքարտերը հանձնվեցին Քյավառ հեռուստաընկերությունում։ Օգտվում եմ այս կապից արդեն 6 տարի ավել։ Ուրախ եմ, որ այսպիսի խաղարկություններ են ստեղծում։ Շնորհակալություն եմ այդնում կազմակերպիչներից։ Ես Կրոյան Էդվարդի դուստրն եմ, շատ ուրախ եմ, որ մենք ենք շահել հենց այդ նվերքարտը։ Երկար տարիներ է օգտվում ենք ձեր ինտերնետից, շատ որակով ինտերնետ է։ Մկրչյան Ռոզա իմ սկեսուրն է։ Ինտերնետ կապից օգտվում ենք 6-7 տարի, շատ գոհ ենք, շատ որակով կապ է։ Եթերը չէինք դիտում, մեզ ներկայացրեց հարևանուհին, իհարկե շատ շփոթվեցինք, անսպասելի էր մեզ համար։ Հաջորդ օրը զանգահարեցին եւ ասացին, որ մենք շահել ենք։ Շնորհակալություն ենք հայտնում ICN ընկերության կազմակերպիչներին այս խաղարկությունը կազմակերպելու եւ իրագործելու համար։ Թող նման խաղարկությունները լինեն շարունակական։ Շնորհակալ եմ բոլորից, որ այս խաղարկությունը ընթանում է։ 2 տարի օգտվում եմ այս ինտերնետ կապից եւ շատ գոհ եմ այս կապից։